Փրկիր ինձ իմ թշնամիներից, ով իմ Աստված, իմ վրա եկողներից ինձ պաշտպանիր, փրկիր ինձ անօրենություն գործողներից ու արյունահեղ մարդկանցից ինձ ազատիր, քանի որ ահա դարանակալել են ինձ բռնելու համար, հզոր մարդիկ հավաքվել են ինձ վրա, ոչ թե հանցանքիս կամ մեղքիս համար, ով Տեր, առանց իմ մեղքի վրաս վազեցին ու պատրաստվեցին ինձ օգնելու արթնացիր և տես, դու զորաց Տեր, Աստված Իսրայելի, արթնացիր ու այցելիր բոլոր հեթանոսներին, ոչ մի չար անօրենի մի գթա, նրանք կվերադառնան երեկոյան, շամ պես կոռնան ու քաղաքի շուրջը կպտտվեն, ահա վայրահաչում են իրենց բերաններով, նրանց շրթունքի վրա սրեր կան, քանի որ ասում են, ով է լսելու, բայց դու, ով Տեր, նրանց վրա ծիծաղելու ես, ծաղրելու ես բոլոր հեթանոսներին, նրանք զորեղ են, բայց ես քեզ կսպասեմ, քանի որ Աստված է իմ պաշտպանությունը, իմ ողորմության Աստվածն ինձ կհասնի, Աստված ինձ իմ թշնամիների վրա նայել կտա, մի սպանիր նրանց, որպեսզի իմ ժողովուրդը չմոռանա, ցիրուցան արա նրանց քո ուժով ու ցած բեր նրանց, ով Տեր, մեր վահան, նրանք իրենց բերանների մեղքի ու շուրթերի խոսքերի համար իրենց հպարտության մեջ թող բռնվեն, նաև անեծքի ու ստի համար, որ խոսում են, բարկությամբ կորցրու նրանց, կորցրու և թող չքանան, որպեսզի իմանան, թե Աստված է տիրում Հակոբի վրա, մինչև երկրի ծայրերը, նրանք վերադառնում են երեկոյան, շամ պես ոռնալով և քաղաքի շուրջն են պտտվում, թափառում են ուտելիք գտնելու համար և տրտնջում են, երբ չեն կշտանում, բայց ես փառաբանելու եմ քո զորությունը, առավոտյան բարձր ձայնով քո զորությամբ եմ ցնծալու, քանի որ դու ինձ պահապան եղար ու ապաստան իմ նեղության օրը, քեզ, ով իմ զորություն, քեզ սաղմոս եմ երգելու, քանի որ Աստված իմ պաշտպանն է և իմ ողորմության Աստվածը,